Ուզում եմ հիշեցնել, որ մեր բոլորի ռազմավարական նպատակը Երևանի մետրոպոլիտենի հետագա զարգացումն է, իհարկե դրա համար մենք պետք է հիմքը ամուր պահենք, եւ ես ուզում եմ հիշեցնել, որ մենք մրցույթ ենք հայտարել եւ այսինքն գործընթացը գնում է մետրոյի Աջափնյակ վարչական շրջանում Երևանի նոր կայարան կառուցելու գործընթացը եւ նախագծման աշխատանքները արդեն ընթացքի մեջ են։ Ես արդեն հասկացա, որ մենք առաջին փուլը նախագծման գործընթացի ավարտում ենք եւ ըստ նախատեսվածի 2023 թվականի վերջում արդեն կունենանք պատրաստի նախագիծ եւ հնարավորություն կունենանք արդեն շինարարության մրցույթ հայտարարել եւ պիտի արձանագրենք, որ մենք հստակ որոշումը կայացրել ենք եւ պետք է գնանք այս ճանապարով, այսինքն ես որևէ խոչընդոտ չեմ տեսնում, որպեսզի մենք իհարկե եթե նախագծման process-ները ժամկետում այսինքն հույս ունեմ ժամկետները չեն խախտվի, ես մի քիչ էլ ավելացված ժամկետով ասցի եւ 2024 թվականին պետք է սկսենք շինարարությունը Աջափնյակ կայարանի եւ շատ կարեւոր է սա, բայց նաեւ ուզում եմ երկու հանգամանքի վրա ուշադրություն հրավիրել պարոն Սանոսյան, Երևանի քաղաքապետարանի հետ համագործակցված մենք պետք է մետրոյի ուղևորա հոսքերը ավելացնելու ուղղությամբ աշխատենք եւ Երևանի տրանսպորտային համակարգը կառուցենք ըստ այդմ։ Հաջորդը, տեսեք, մենք այսօր 650 միլիոն դրամ ենք հատկացնում, մենք այս եւ նման որոշմամբ ոչ միայն մետրոյին ամենատարբեր առիթներով հատկացնում ենք խոշոր գումարներ։ Ծախսման արդյունավետությունը սկզբունքային կարևոր հարց է։ Եվ մենք հիմա արդեն դեպքեր ունենք, չի վերաբերվում մետրոին, չի վերաբերվում ձեր նախարարությանը, ես ընդհանուր եմ ասում, երբ որ մենք նման որոշումների կայացնելուց հետո որոշ ժամանակ անց գնում ենք քրեական գործ ենք հարուցում եւ հակառակ կողմից միջոցներ ձեռնարկելով հետ ենք գալիս։ Ես մեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել սրա վրա, որ ուզում եմ մենք բոլորս հստակ արձանագրենք, որ այս հարցերում պիտի որ ակնհայտ լինի, բայց եթե կան մարդիկ, որոնց համար ակնհայտ չի, ուզում եմ եւս մեկ անգամ կրկնել, որ որևէ կոմպրոմիս չի լինելու, որևէ կոմպրոմիս։ Ես ուզում եմ մենք այստեղ հստակ արձանագրենք, որ միջոցները պետք է ծախսվեն մաքսիմալ արդյունավետ եւ օրենքով նախատեսված կարգով, բայց մյուս կողմից մեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել գնումների մասին օրենսդրության շարունակական բարեփոխման անհրաժեշտության վրա, ինչը ամենատարբեր տեղերում ամենատարբեր պրոբլեմներ է ստեղծում մեր վրա։ Այդ հարցը ֆինանսների նախարարության վրա դրված է եւ ելի ուզում եմ հիշեցնել, որ առանց իմ հիշեցման այդ գործընթացը պետք է շարունակաբար տեղի ունենա, որպեսզի գնումների գործընթացը հնարավորինս ճկուն լինի մեր ծախսերը արդյունավետ դարձնելու նպատակով եւ նպատակադրմամբ։